Համշե շրջանի հայերը պատմականորեն բնակած են արդի Թուրքիո հյուսիս-արևելյան հատվածին մեջ, բռնի գրոնափոխ դառնալը ետք, անոնք աքսորված են Վրաստան եւ ապա երկրորդ անգամ դեղահանը լալով Ստալինի օրերուն փոխադրված են Կենտրոնական Ասիա, մասնավորապես Ղրղըզստան եւ Ղազախստան։ Ոմանք ավելի ուշ հաստատված են Ռուսիո մեջ, օրինակ Մոսկվայեն 1200 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Ֆեդերցովկա գյուղին մեջ։ Մեծ մասը խաշտարածներ են, այսինքն կենտրոններ գբային, գովեր, ոչխարներ, իրենց դաղանթավոր երիտասարդներ գուսանին Սանկտ Պետերբուրգի եւ Մոսկվայի մեջ եւ ստիպված որպես այդ երիտասարդներուն կարողանան կոնը ամսավճարները դալ եւ թոշակները վճարել իրենց հայրերը եւ եղբայրները այսպես կոչված երթուղային տաքսի for transit փոքր մինիբուսներ ասամփոյս տարածությունը օրընդ մեջ կերտան գուքան 1250 կիլոմետր որպես այդ շահաստրամներով կարողանան իրենց ավանդները ուսման տալ։ Մոսկովյանի համաձայն համշենահայերուն պետք է բացատրել, թե համշենցի եւ հայ ըլլալը միևնույնն է, հակառակ որ համշենահայերը մեծ մասամբ մահմեդական են։ Դժբախտաբար մեր մոտ այդ կարծիքը կա, որ հայը պետք է անպայմանորեն քրիստոնյա լա։ Այսօրվա տվյալներով 4 միլիոն մահմեդական հայ կա։ Ըլլա համշենահայ, ըլլա ալավի, ըլլա կզելբաշ, ըլլա զազա, ըլլա սուննի քուրդ, որոնք ցախում հայեր են եւ ասոնք թակնված հայեր են կամ ծպտրյալ հայեր, հիմա բոլորը սա մեջտեղ կալ։ Թեև մագանուները փոխված են, անոնց հայկական դարբերակները դակավին գոյություն ունին։ Համշենահայերը ամուր գարչած կմնան իրենց ինքնության, սովորություններուն եւ արմատներուն։ Անոնք կխոսին ռուսերեն, քիչ թրքերեն եւ համշենահայերեն, որ շատ մոդ է արևմտահայերենի։ Ուրեմն իրենց խոսած լեզուն մաքուր հայերեն է եւ շատ մաքուր հայերեն։ Ամբեսի բարեր որ մերին հայերեն են գուկա, ես ուղղակի զարմացա որ մինչեւ այդ անունները կբային։ Բայց անշուշտ բարերը մեր մոտ օրինակ դատրեցար, մեր մոտ գեցար գնշեն իրենց ուրեմն իրենց մոտ հոգնեցար եւ սոյես լավես հարցեր հին հայկական բարեր ինչպես որ մեր մուսալայի բարբարի մեջ կա, զետունցիոնը բարբարի մեջ կա, զանազան բարբարի մեջ կա։ Անտագա լավ կաբրակի, ստագա լավի, շատ լավի կաբրիկիստեր։ Մոսկովյան կբացատրե, որ համշենահայերը մեծ մասամբ օդար ամուսնություններու չեն թիմեր, իսկ հարսանիքները երբեք չեն դարբերիր հայկական ավանդական խնջույքներեն։ Եվ այդ հարսանիքը նույն ցևի, ինչպես որ դեղ ունեցավ, գայել էր տեսնել Լեռնային Ղարաբաղի մեջ, գայել տեսնել Հայաստանի ովե գյուղերու մեջ, գայել տեսնել Մոսադաղի մեջ եւ այլն, եւ մաքուր հայկական հարսանիք եւ հետաքրքրական որ երկիչները հրավիրված էին Վորոնեժեն, մցխետի թուրքեր էին, այսինքն իսլամացած վրացիներ կամ ուրիշ ախումբեր եւ շատ թե երկային թուրքերեն եւ թե երկային շատ հայերեն հայ հեղափոխականներու հեղափոխական երկերու երաշտությամբ։ Ղրղըզստանի Օշ քաղաքին մեջ հաստատված համշենահայերը սակայն գաբրին վատ պայմաններու դակ։ Անոնք ոչ միայն պետք է թիմակրավեն հաջող բախումներ հարաճացնող ցեղային լարվածությունն ու խտրականությունը, այլ նաև աղքատությունը եւ բնական աղետները։ Օրինակ, վերջերս տեղի ունեցած երկրաշարժը։ Ղարաբաղի իշխանություններուն զորակցությունը վայելող ծրագիր գոյություն ունի այսօր, անոնց առնվազն մեկ մասը Արցախ փոխադրելու։ Այդ նպատակով վերջերս Արցախ այցելեց Ղրղըզստանի համշենահայերու ղեկավար Ռուսլան Ղարաբաջակովը։ Հսկայական տարածքներ կան Արաբայի մեջ մարդ չի գա։ Ասոնք ընդհանրապես 86000-ի մոտ է ասոնց տիվը։ Եվ պատկերացեք եթե ասոնց մի քանի հազար Փերվի Ղարաբաղ եւ շատ ոչխար բաղ են, գով բաղ են եւ նաեւ հողագործ են բան են, շատ աշխարհասեր են չափեն ավելի։ Պատկերացեք որ ինչքան գրնաս Ղարաբաղը զագիլ է մարդիկ իրենք կուզեն որ վերադառնան, իրենց երազները վերադառնան, ոչ բոլորը իմիջիալուց։ Գլխավոր վախադը որ իրենց հայդեղ չի տնեն մահմեդականության դեմ բայկար սկսի։ Դակավին վերջերս իրենց հայկականությունը բացահայտած եւ ինքնությունը բահբանելու մտադրություն ունեցող համշենահայերը ըստ Մոսկովյանի կբահանջեն հավելյալ կարևորություն, խուսափելու համար ցուլում է, որ գրնա քայքայել արդեն քանի մարտիկներով չարթված եւ դեղահան եղած հայկական այս խմբակը։